Ֆրանսիայի նախագահը ներսից բացահայտում է ՆԱՏՕ-ի ներքին խոհանոցը ու դառնում այս պահին մեծ քաղաքականության ամենաքննարկվող ֆիգուրը։ Դաշինքը կոմայի մեջ է, ասել է Մակրոնը, ու բացատրել պատճառը ռազմավարական հարցերում Միացյալ Նահանգների և դաշնակիցների միջև կոորդինացիայի բացակայությունն է։ Հիմա բոլորը մեկնաբանում են սա և Խիստեր, Գերմանիայի կանցլերը։ Ֆրանսիայի նախագահը կտրուկ բառապաշար է ընտրել. Ես չեմ կիսում նրա մոտեցումները, չեմ կարծում, թե նման խիստ հայտարարությունների կարիք կա, եթե նույնիսկ մենք խնդիրներ ունենք։ Մակրոնը եվրոպացի գործընկերներին զգուշացնում է, Եվրոպան անդունդի եզրին է անվտանգությունն ապահովելու համար, այլևս չի կարելի հույս դնել ՆԱՏՕ-ի վրա։ Միացյալ Նահանգներն անհուսալի գործընկեր է, Թուրքիան անում է, ինչ ցանկանում է։ Ես համաձայն եմ կանցլեր Մերկելի հետ, ՆԱՏՕ-ն դեռ ուժեղ է և կարողացել է զգալի ամրացնել կոլեկտիվ անվտանգությունը։ Կոլեկտիվ անվտանգությունը հենց այն է, ինչը Ֆրանսիայի նախագահի կարծիքով այս պահին չկա ՆԱՏՕ-ում, ավելի վաղ դաշինքի արդյունավետությունը հարցականի տակ էր դրել նաև Միացյալ Նահանգների նախագահը, խոսել էր փոփոխությունների անհրաժեշտության մասին, եվրոպացի գործընկերներից պահանջել ավելի շատ ֆինանսական ներդրումներ և ավելին Թրամփը ասել էր, թե Գերմանիան ամբողջովին վերահսկվում է Մոսկվայից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։